Մայր տաճարի վերականգնման աշխատանքները շարունակվում են։ Շարունակվում են նաև նոր բացահայտումները։ Տաճարը չի դադարում զարմացնել։ Իհարկե, առայժմ միայն մասնագետների նեղ խմբին։ Ամիրան Բադիշյանն է կանգնած վերջին երկու բացահայտումների ակունքներում, որոնք շուտով համաշխարհային քրիստոնեական ճարտարապետության մեջ նոր խոսք են ասելու, շրջադարձային են լինելու։ Բացահայտումներից առաջինը տաճարի հիմքի հետ է կապված։ Տարբեր դարաշրջաններում շատ ճարտարապետներ համոզված են եղել, որ ի սկզբանե մայր տաճարը քառանկյուն հատակագիծ է ունեցել և 4 կողմերի խորաններն ավելի ուշ են ավելացել։ Վերականգնման աշխատանքների ամբողջ ընթացքում Ամիրան Բադիշյանը փնտրել է փաստեր, որոնք կհաստատեն կամ կհերքեն այս վարկածը։ Այս իմաստով շատ կարևոր էր ուրեմն տաճարի արևմտյան խորանի հարավային անկյունը, որտեղ 50-ական թվականներին բացված էր ուրեմն որմնացյան պրոֆիլավոր խարիսխը, որը սակայն ընդհատվում էր որոշակի գծով և հայտնի չէր մեզ պրոֆիլները և այնտեղ զարդագոտի ունենք։ Դրանք պատտվում են խորանի մեջ, թե ընդհատվում են ընդամենը այդ հատվածով։ Սա սկզբունքորեն պետք է պատասխանտար այն հարցին, թե խորանը և պրոֆիլավոր խարիսխը միաժամանակյային իրար հետ կապ ունեն, թե ոչ։ Այդ նպատակով խորանի հարավային անկյունային կողմում խուզահորեր են փորվում և գտնված հիմքերը հերքում են տաճարի ի սկզբանե քառանկյուն կամ ուղանկյուն հատակագիծ ունենալու, այսինքն բազիլիկ կառույց լինելու վարկածը։ Այս բացահայտումով այդ խնդիրը վերջնականապես ևս մեկ փաստարկ ավելացավ, որ խորանները և մնացած ծավալները միաժամանակյա ընդհանուր ծավալային լուծում ունեցած շերտեր են։ Սրանք տաճարի հիմնասյուներն են, 4-րդ դարի վաղեմությունն են։ Ժամանակին դրանք ցուցադրված են եղել, բայց հետագայում նորից թաքցվել են հողի շերտի տակ, հայտնի չէ թե երբ և ինչու։ Հիմա արդեն դրանք համապատասխան տեղեկատվությամբ և լուսավորությամբ կցուցադրվեն ապահու շերտի տակ, ի տես բոլորի։ Բացահայտումներից երկրորդն արդեն մինչև այժմ արված բոլոր բացահայտումների թագն ու պսակն է, ասում է Ամիրան Բադիշյանը։ Ուրեմն խոսքը գնում է խոյակների մասին, քանդակազարդ խոյակների, որոնք յուրահատուկ են իրենց լուծումով, զարգացում է ուրեմն անտիկ շրջանի կորնթական ուրեմն խոյակների զարգացումն է քրիստոնեական ժամանակաշրջանում, եւ ավելին ասեմ, հայկական զարգացում ունի, տեղայնացրած հայկական մշակում ունի տվյալ խոյակը, որը ընդհանրապես մինչ բացվելը ոչ լուսանկարներով, ոչ ենթադրություններով, ընդհանրապես ոչ մի ձևի փաստարկված չէր, նույնիսկ ենթադրություն չկար, որ կարողա պատահի մենք տաճարում ունենանք նման կարգի խոյակներ։ Քանդակազարդ խոյակները 4 են, հարավային խորանի երկու կողմերում, որմնասյուների վրա։ Դրանց մասին երբևէ որևէ արխիվային փաստաթղթում չի նշվել։ Դրանք երբևէ չեն երևացել, այնինչ համաշխարհային քրիստոնեական ճարտարապետության պատմության մեջ և կառուցվածքային և թեմատիկ առումով բուսական զարդամոտիվներով եզակի նմուշներ են։ Եվ քանի որ սա գնում է առնվազն 5-րդ, բայց ես համոզված եմ 4-րդ դար, այսինքն սա թույլ է տալիս մեզ ասելու, բացահայտորեն ասելու, որ քրիստոնեական ճարտարապետության մեջ սա սկիզբն է նման էլեմենտի և հետագայում շարունակություն չի ունեցել ըստ երևույթին։ Տաճարի վերականգնման աշխատանքների ավարտից հետո այս և մինչև հիմա արված բոլոր բացահայտումները Ամիրան Բադիշյանը պատրաստվում է հրատարակել ամբողջական աշխատության տեսքով։ Սոնա Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։